Բարևներ իմ շատ սիրելի հետևորդներ ջան։ Քրիստոս հարյավ ի մեռելոց, օրհնեալ է հարությունը Քրիստոսի։ Շնորհավոր Սուրբ Զատիկ, սիրելիներս, ձեզ մաղթում եմ ուրախ Զատիկ, ուրախ նշեք ձեր ընտանիքի, բարեկամների, հարազատների հետ միասին։ Նշում ենք մեր հրաշագործ Աստծո հարության օրը։ Առանց Աստծու մարդ ոչինչ է։ Աստծով է միշտ մարդ առաջնորդվում, լավ թե վատ պահերին էլ միշտ Աստծո անունն է տալիս։ Աստված իրոք հրաշքներ է գործում, սիրելիներս, ես բազմիցս եմ համոզվել, շատ անգամներ եմ համոզվել, չգիտեմ, լավ պահին էլ մենք միշտ գոհանում ենք Աստծու, շնորհակալություն ենք հայտնում, պահերին էլ աղոթում ենք, խնդրում ենք, որ մեզ օգնական լինի, եւ իրոք Աստված մեր ձայնը լսում է, սիրելի հետևորդներս։ Հենց այնպես ոչինչ չկա։ Առանց Աստծու մարդը ոչինչ է եւ Աստծո օրենքների դեմ մենք ոչինչ չենք կարող անել։ Ենթարկվենք Աստծուն, Աստծո օրենքներով շարժվենք, սիրելիներս, լինենք աստվածավախ, այո, աստվածավախ լինենք եւ չպարծենանք։ Ու ամենակարևորը, սիրելի հետևորդներս, Աստծուց առաջ չընկնենք։ Ինչ գործեր որ կկատարենք, Աստծուց առաջ չընկնենք, չպլանավորենք, Աստված ինքը հերթով դասավորում, կարգում է, որ դու էլ անգամ չես պատկերացնի։ Դե ինչ, սիրելիներս, ձեզ ուրախ Զատիկ։